Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բառ-բառ Battle-ի հերթական թողարկումը եւ արագ ներկայացնեմ իմ այսօրվա հյուրերին՝ Էմմա եւ Մանվել։ Ձեր ծափահարությունները, սալյուտ, գմ, ցմ, փուչիկ, բան գնաց։ Ոնց եք, ժողովուրդ ջան։ Շատ լավ։ Շատ լավ։ Շատ ուրախ ենք, որ Վախեցա դա մի քիչ։ Շատ ուրախ ենք, որ բախտ ունեցանք ձեր նման լեգենդի հետ նկարվելու։ Ես էլ եմ ուրախ, ուրախ եմ, որ ստեղ եք, ուրախ եմ, որ խաղալու ենք բառ-բառ battle-ը։ Ես գիտեմ, որ դուք բառ-բառների տիրապետում եք։ Մենակ մեր բառ-բառներին չէ։ Ի ծնե։ Ի ծնե։ Գյումրին եւ Ջավախքը։ Այո։ Բայց այսօր ոչ Գյումրիից, ոչ Ջավախքից ոչ մի բան չի լինելու։ Հա, հենց որ այդ հետաքրքիր է լինելու։ Արագ ծանոթացնեմ առաջին փուլի կանոնների հետ ու սկսենք։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ։ Բառը Սեբաստիայից է եկե մեր մոտ հասե, եւ բառը կոչվում է աքվի։ Ք-ով, աքվի։ Քվի։ Աքվի։ Աքվին կարող է լինել ոտք, աքլոր, առյուծ եւ արագիլ։ Մահով տարբերակ ունես։ Հա։ Գիտես։ Չգիտեմ, բայց Էս մալաթիա Սեբաստիան չի գիտես, չէ՞։ Աքվից ցավում է, կարալ, չէ՞։ Չէ։ Աքվից։ Աքլոր, առավոտ աքվին կանչեց։ Աքվից ցավը։ Չէ։ Ագրա։ Առյուծ, առյուծ, առյուծով ինչ անենք։ Առյուծ, արագիլ։ Բանի, MGM բանի դեմն է, էլի, աքվի արձաններն է, չէ՞ դրած։ Ինչքան ժամանակ ունե։ Շատ։ Ինչքան ուզե։ Մի նայ։ Չէ, կարող է նույնը լինել, երկուսն է կարող է ճիշտ լինեք, երկուսն է միավորներ վաստակեք, ասեմ որ առաջին փուլում ճիշտ պատասխանը մեկ միավոր է։ Ես ունեմ պատասխան։ Հա։ Երևի։ Տեսնենք։ Հոպ, աքլոր եւ հոպ, արագիլ։ Բարի արագիլ։ Երկուսինս է թռչուն է։ Ես ձեզ շատ ճիշտ հուշել էի ախր։ Այն որ ասում եմ, շունգ էլ սենյակ էինք, էլի, այո, ոտքն էր ճիշտ պատասխանը, հաշիվը մնում է 0-0, չի բացվել, բայց լավ է, որովհետև Ընկերական լարվածությունը մնում է։ Երկրորդ բառը, ժողովուրդ ջան։ Արարատյան բառ է, բառն է, էս ինչ լավն է։ Դիրլիկ։ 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 Դիրլիկը կարող է լինել դարակ, գիշեր, Ոայ։ ուտելիք եւ արժեք։ Երեք դիրլիկ, հա։ Երեք դիրլիկ, հա։ Դիրլիկ։ Այսօր ինչ դիրլիկ եք պատրաստել տանը, խոսքի։ Բայց ուտելիք Այդ դիրլիկը բացի, նասկիները Դիրլիկը տեղ է։ Թայը տեղ է։ Բայց ուտելիքի անուն թե հենց ուտելիք։ Հենց ուտելիք, հենց ուտելիք։ Բայց բանը, ծագումնաբանությունը չլսեց։ Արարատյան բան։ Արարատյան։ Արարատ, դաշտավայրոտ է։ Դիրլիկ։ Ուտելիք կեղնի։ Տրամաբանում է։ Դիրլիկ։ Հա, բայց Այս խաղի մեջ մեկ-մեկ տրամաբանել պետք է։ Մեկ-մեկ չի։ Արժի։ Մեկ-մեկ вообще չի արժի։ Չունեմ տրամաբանություն։ Բայց գիշեր տարբերակը ընդհանրապես չքննարկեցինք։ Դիրլիկ։ Դիրլիկ էր, տարարիրարարարիրարա։ Դիրլիկ Դիրլիկ չի։ Դարակ, դե ով է սկսում մավ։ Լավ, արի դե մի բան գրենք։ Մի բան գրի։ Նայեց։ Գրի, Նա էլ ինչ կապ ունի։ Խաչը կապուտ խաղանք։ Մոռացել էր։ Ես լավ։ Կրեբդի։ Արժեք։ Գիշեր։ Ես մի քիչ ավելին շեղեցի, ինքը ճիշտ ուղու վրա էր, բառն է ուտելիք։ Ուտելիքն էր։ Ափսոս։ Հենց որ հաշիվը չի բացվում։ Ես էլ հուսով եմ մինչև վերջ սենց կմնա։ Հաշիվ չէ, շանսեր շատ կան, դեռ 3 փուլ ունենք, իսկ առաջի փուլում դեռ մի քանի բառ էլ ունենք։ Շատ Բայց կարելի է, չէ, հետաքրքիր խաղ է։ պատրաստվել ինչ որ հետաքրքիր։ Չես կարող, հնարավոր չի։ Բոլոր հարցերը Հնարավոր չի երբեք չի պատրաստվել։ կրկնվում հարցերը։ Երբեք։ Երբեք ու երբեք։ Եվ այսպես երրորդ բառը Համշենի բառն է, իսկ բառն է թաքար։ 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 Ասենց շշուկով պիտի ասես այդ բառը, թաքար։ Հա, գիտեմ, դաժե առանց Ինչ կարող է լինել թաքարը։ Ազնիվ, թափառական, շաքար եւ անիվ։ Հա։ Հա։ Դե կարա լինի։ Եթե ախալքալակերեն են, թաքար միշտ թաքար։ Անիվ։ Անիվ։ Բայց կարող է շեղի вообще։ Լավ։ Ազնիվ, բայց այնտեղ դուք ասեցիք բանը, պետք է շշուկով ասել։ Չէ, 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 ես շեղում եմ, իմ աշխատանքն է դա։ Շաքար։ Թաքար։ Ես քանի կտալ թաքար։ Դուք սուրճը թաքարով եք խմում, թե թաքարով լինի շաքար, թաքար։ Համշեն թաքար խոսք։ Համշենահայերը որ խոսում են, բան չեն։ Մի հատ երգ գիտեմ, այդ թաքար աշուղինը։ Այդ թաքար աշ։ Լավ ուշ դրեք։ Ինքը շատ շատ թաքար մարդ է, ինքը կյանքում չի ստում։ Թաքար։ Բայց անիվին բան չասեցիք։ Անիվն էլ հեսա կասեմ, ինձ 4 հատ թաքար ա պետք։ Բայց էդի ախր դարձավ։ Այսօր գնալու եմ իմիջիայլոց բան, Նարդոս թաքար նայելու։ Հիմա ես ինչ իմանամ, որ մեկն եք ճիշտ ասում։ Դուք երկուսդ իմ դեմ եք, ես գիտեմ։ Չէ, չէ, նե։ Սա լավ։ Եվ այսպես, օ, ունենք բառը թափառական Ես էլ ունեմ, բայց վստահ եմ սխալ եմ։ Շեղվում եմ։ Գիտեք ինչ կատարվեց հենց նոր։ Հաշիվը բացվել է։ Հաշիվը բացվել է եւ ես այսօր գնալու եմ թաքար նայելու։ Անիվները նայելու։ Այո։ Ողբեցին բարբառ։ 1-0։ Շատ լավ է։ Արդեն սկսվեց։ Կներես մավ, կներես։ Ոչինչ։ Ամեն ինչ դեռ առջև։ Ուղղակի ախալքալակում ասում են թաքեր։ Թաքեր։ Լուրջ ասում եմ։ Հա, դրա համար է կրեց։ Չէ, ես նմանացրի թաքեր, բայց ինչ կա։ Ինչի էին ասում։ Հենց անիվին։ Հա։ Լուրջ ես ասում, բա դա էլի։ Թաքերները։ Թաքերները։ Պրոստը ինքն վաղուց չէի լսել, հիշացրել։ Շատ լավն է։ Վելոյից թաքերը ծագել է։ Տես ինչ եմ բերել քո համար, ախծխայից եմ բառ բերել։ Հա, էս է կրվան։ Չես կրվի։ Բայց շատ սիրուն բառ է։ Լե։ Իլիմ, իլիմ։ Իլիմ, իլիմ։ Կգժվեմ ես։ Իլիմ, իլիմ, գծիկով։ Իլիմ, իլիմ։ Դա կարող է լինել իսկույն, իսկապես, ինչևէ, և իհարկե։ Շատ լավն է, իլիմ, իլիմ։ Դե ես տրամաբանում եմ, բայց ասել եմ, որ չունեմ, չէ, տրամաբան։ Վերջինը ինչ էր։ Իհարկե։ Իհարկե, չէ, էսի բացառենք։ Իսկապես, ինչևէ, իհարկե։ Վայ, բայց հաջորդ բառը իլիմ, իլիմ, իլիմ։ Իլիմ, իլիմ։ Ոչ էլ չի լսել։ Իլիմ։ Դիլիմ, դիլիմը չի ինձ թվում, հա։ Բայց իլիմ, իլիմ, ես կգժվեմ։ Իլիմ, իլիմ։ Իլիմ։ Հա։ Վայ։ Իսկույն։ Ես կարծում եմ ինչևէ։ Ինչևէ։ Շատ լավ է։ Արդյունք կա, արդյունք կա ձեզանից մեկի մոտ։ Բայց գիտես ինչ նախնդալու։ Մամելի մոտ է ճիշտ պատասխանը։ Իլիմ, իլիմ, արագ, արագ։ Իսկույն, իսկույն, իսկույն։ Ես իլիմ, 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 իսկույն կգամ, իլիմ, իլիմ։ Երբեք չէի լսել, շատ ամոթ է, հեսա ինձ ախրցացեց։ Մեկ հավասար։ Մեկ Դե լավ, ես հավասար։ ուզում եմ, Բայց որ արդեն ընկերությունը ջնջում էիք։ հաղթեր։ Հա, Օրիակ, իսկույն է։ իսկույն։ Չէ, բայց լավ Ռեակցիայից։ Իլիմ, Իլիմ, իլիմ։ Իլիմ, իլիմ էրա։ Համոզում եմ։ Արդեն Ճիշտ է, գրել ես, լավ։ ճիշտ է։ Всё, ճիշտ է։ Լավ, շնորհավորում եմ, մավ։ Հինգերորդ բառը, նախավերջի բառը էս փուլի, որը ես ցիկլակել էի ու տեսել էի, որ ինքը շատ խնդալու է, Վանի բարբառն է, իսկ բառն է, ուշադրություն, կլմբոզ։ Կլմբոզ։ Այո, կլմբոզ։ Այ քեզ։ Բո Կլմբոզ։ Սպասի մի հատ մարսեմ։ Ս վերջի տառը։ Զ։ Չէ, Այս հենց դեպքում Զ։ հաստատ Զ։ Էսի մավը կիմանա, էսի մավը կիմանա հաստատ։ Ինչի՞։ Տրամաբանությունը։ Գնացինք հետաքրքիր Միասին է, տարբերակները։ չէ՞ կերում։ Այո։ Հետաքրքիր, հա, այս, հա, մի առանձնացրեք, խնդրում եմ։ Հետաքրքիր տարբերակներ են կլմբոզի դեպքում։ Այ։ Կաղամբ, Էդե։ գրեք տարբերակները։ Կաղամբ, ճակնդեղ, Ա, Չէ։ հա, ինչ։ վարունգ, ձմերուկ։ Ճակնդեղ, վարունգ, ձմերուկ։ Կլմբոզի թփով տոլմա։ Վերջինը ինչ էր։ Ձմերուկ։ Չեմ բան, կլմբոզ։ Կլմբոզի սեզոնը չի բացվել այս տարի։ Կլմբոզն եկավ։ Այ։ Բանը, ճակնդեղը, կլմբոզի շաքար։ Չէ՞, ճակնդեղից են, չէ՞, ստանում։ Ու վարունգը մնաց։ Պամիդորով, կլեմբոզոտ տես մի հատ ամառային սալատ։ Կլեմբոզոտը բանն է։ Սալատ։ Կլեմբոզոտ։ Ստեից ամենակլեմբոզոտը Պարոն, գնա ամենակլեմբոզոտը։ Ամենակլեմբոզոտը։ Այդտեղ դու կտնեք կլեմբոզոտի վրա։ Ամբողջ հարցերը դույով ա։ Ձմերու կլեմբոզ։ Բայց ասա էլի Մամել, ամենակլեմբոզոտը։ Ամենակլեմբոզը որն է։ Ճիշտ ես դու լինելու ամեն դեպ։ Արի երկուսը կերենք, կերենք թո երթա։ Կլեմբոզոտը ամենավորն է։ Խիարը։ Այ չեմ կրնայել։ Այ։ Կլեմբոզ էս մի քիչ, չէ, չի հուշում։ Այ 6 կլեմբոզ։ Ճակնդեղ կա այս կողմում։ Արտյոմ, չես հուշում։ Իսկ այս կողմում կա կաղամ։ Հուշել է, մեռա հուշ։ Ինչ ես ասում։ Արտը բերան, բերան ասեց, տեղից ամենակլեմբոզոտը ճակնդեղն է։ Խիարով շեղեցի քեզ, ասիս։ Շատ լավն էր։ Ոյ, վայ, ապրեն վանեցիները։ Ես այս սաստավի հետ չեմ կարող։ Ապրեն վանեցիները, ապրեն կլեմբոզ հորինողները, լավ խնդացինք։ Հու, եւ այս փուլի Կլեմբոզի հյութը շատ կլեմբոզ եմ քամե։ Ինձ թվում է այս եթերից հենց այդ բառն է որ մնալու է մեր հիշողությունների մեջ այս բառը։ Թվում է вообще Ես կարծում եմ գույնի հետ կապ։ Կարելի է դրանով մարդուն վիրավորել, այն որ սիգնալ են տալի, այ կլեմբոզ։ Ինձ թվում է Էմմայի կարիերայում այս բառը շատ մեծ է։ Մենք այնտեղ կորցնում ենք օպերատոր, զվուկավիկ։ Գնում գալիս է այնտեղ։ Լավ, երեխեք ջան, վեցերորդ բառը։ 3, 4։ Կարինի բարբառով, բառն է հոգագեղ, երկուսն է գ-ով։ Հոգագեղ։ Հոգագեղ։ Տեսաք ոնց լրջացան կլեմբոզից հետո։ Հոգագեղ։ Մեկից բերեց ուրիշ իրականություն։ Հոգագեղը կարող է լինել հոգնած։ Այ հոգագեղ։ Չէ։ Գեղեցիկ։ Գեղ Այ էլի, էլի այ Այ հոգագեղ։ Հոգատար։ Եվ հոգեպահուստ։ Քո հոգին խորն ա դու։ Միտեղ հոգագեղ բան կունենաս։ Հոգագեղ կունենաս։ Մանդարին։ Հոգագեղ մանդարին։ Հոգե Հոգագեղ գեղնիստ դուք կսեք, չէ։ Ինձ թվում է գեղեցկության հետ կապ Կապ ունի։ Դե գեղ գեղեցիկ էլի։ Հոգնած։ Հոգին գեղեցիկ է էլի, հոգագեղ է։ Տենց ես անում։ Գեղը հա ճիշտ անեմ, գեղեցիկ երևի, չէ։ Գյուղ կայնի գերանք։ Գերանք։ Չէ, այդ գեղ։ Այ։ Հոգատար է իսկ։ Հեսա մտածեմ։ Գրել եմ, բայց հեսա մտածեմ։ Հոգատար։ Օ։ Հոգատար։ Հոգագեղ Բայց էդ էլ կարա լինի, հոգագեղ։ Հոգագեղ աղջիկ։ Մրահոն։ Հոգագեղ։ Հոգագեղ։ Չգիտեմ, ես շատ դժվար։ Էմա։ Այն բառից հետո էսի ա դժվար քո համար։ Բայց խնդալու էր։ Էս շատ բան լրջացրեց էլի ամբողջ հաղորդման ֆորմատը։ Ինձ թվում է մենք կլեմբոզը պետքա դնեինք վերջում։ Վերջում պիտի դնեինք, հա։ Պոզիտիվով ինչ հոգագեղ։ Հոգագեղ, մտածի լավ, ես կարծում եմ հոգագեղ։ Լավ։ Գեղեցիկ ես կարծում եմ ամեն դեպքում։ Բայց շատ պրիմիտիվ չէր լինի գեղեցիկ, հոգագեղ։ Հոգի բառից է, չէ։ Գեղեցիկ եւ հոգատար։ Հոգատար գեղեցիկ է, էլի, հոգագեղ։ Չէ, նորմալ է, որ այս բառը չգուշակեցինք։ Հա, որովհետեւ բառը հոգեպահուստն էր։ Հա, հոգեպահուստն էր։ Բայց ոչինչ, բայց ինչ կապ ունի։ Հաշիվը մեր մոտ 2-1։ Օ, 2-1 հաշվով, 2-1 հաշվով գնում ենք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են 2 միավոր։ Եվ այսպես գրեք նախադասությունը։ Նա հայտնի էր իր ես իմ ինչությամբ, բաց թողեք այդ տեղը։ Նա հայտնի էր իր ես իմ ինչությամբ, այդ պատճառով էլ չէր ամուսնանում։ Գլմբոզ։ Նա հայտնի էր իր գլմբոզությամբ կմեռնեմ։ Իր ճակնդեղությամբ նա հայտնի էր իր Եվ տարբերակները։ Պատճառով էլ չէր ամուսնանում։ Չէր ամուսնանում։ Եվ բառերն են։ Շատ խնդալու բառը։ Ֆսիկությամբ։ Ֆսի։ Հա, նա հայտնի էր իր ֆսիկությամբ։ Ֆսիկն է։ Նա հայտնի էր իր գոդիկությամբ։ Գոդիկ։ Հա, Գ Դ Կ, Գ Դ Կ, գոդիկությամբ։ Նա հայտնի էր իր զիլիլիգությամբ, զիլիլիգ։ Եվ նա հայտնի էր իր շնթիլությամբ, շնթիլ։ Կարա լինի, Հա։ շնթիլ։ Դե Դրա պատճառով չէր ամուսնանում։ Ինձ թվում է, հա, եթե տենց խնդիր կա, չէր ամուսնանա։ Տեսեք, ստեղ էլ է։ Շնթիլ կլինի։ Հա, չասեցի որտեղից է։ Կարինի բարբառն է։ Կարին։ Ստեղ էլ պետք է գտնենք ամենա կլմբոզ մոմենտ։ Չէ, բայց ինձ թվում է Արատի մոմենտ կա ստեղ։ Արատ։ Հա։ Ես գտա։ Շնթիլությունը չի Արատը, երևի, բայց նայ գոդիկ։ Իսկ միգուցե Արատ չի, իսկ միգուցե դա բնավորության գիծ է։ Եթե բնավորություն է, ուրեմն Ֆսիկն է։ Գոդիկ, գոդ Ասում է էլի մարդու։ Զիլիկ Բայց նա կին է, թե տղամարդ։ Չեմ կարող։ Լսի, զիլիկն է կարան, զինի միլիոն, Զիլիկը ինչ կապ ունի։ Զիլիլիկ։ Զիլիլիկ էր ինքը տենց։ Զիլիկ, հա։ Բան էլի խաղեր, հա։ Խաղեր տվող, զիլիլիկ։ Նա հայտնի էր իր զիլիլիկությամբ։ Չնայած տենց ներն են ամուսնամ, չէ, եկեք։ Շնթիլության։ Շնթիլ։ Շնթիլ։ Բայց այդ գոդիկություն, ֆսիկ։ Ֆսիկն է կարող է բանն այն։ Ֆսֆսը էլի։ Թլիկը։ Չէ, ֆսֆսը ինչ է բան։ Մեր լեզվով է ֆսֆսը։ Հələ, հələ։ Ֆսֆսը։ Ֆսֆս բան էլի, սենց on այն տխուր ֆսֆս։ Չէ, մերին էդի չի ֆսֆսեն։ Օր հիմա էլ մեր բարբառը չեմ կարող բացատրեմ, բայց երևի ճիշտ եմ, գիտես, ֆսիկությամբ։ Չեմ կարող ասել։ Հələ գրեմ ֆսիկը նավսեկի։ Հələ գրի տես։ Բայց նայ։ Այս կողմում կարծում եմ դու կհաղթես, բայց ես ամեն դեպքում արի էլի վստահ եմ մեր բարբառին։ Կարող է նման լինեն, էլի։ Կարող։ Ֆսֆսը մարդը չի։ Ֆսֆսը, հա, ճիշտ է։ Բացատրեմ, չեմ գնա բացատրեմ։ Մեկ էլ ունենք։ Մեր բացատրեմ, ինչ եղել։ Բան էլի, ֆսֆսը էլի, չեմ։ Ինձ թվում է հեսա պատասխանը կիմանաք։ Բայց առաջարկում եմ կարդանք, որ բառը ինչ էր նշանակում։ Հա։ Զիլիլիգը նշանակում է լացկան։ Էտա։ Չէ, չէ, չէ։ Գոդիկ նշանակում է կավե ափսե։ Չէ։ Կապ չունի։ Շնթիլ նշանակում է այրել։ Ես։ Կրվա։ Իսկ ֆսիկություն նշանակում է բծախնդրություն։ Այո։ Վասվասեն էր։ Ճիշտ է, դու ճիշտ ես։ Ապրիս։ 3-2, բայց դեռ մեկ նախադասություն ունենք այս փուլում։ Պատրաստ երկրորդ նախադասությունը, երկրորդ փուլի։ Գրում ենք նախադասությունը։ Գնաց։ Ես իմ ինչի վրա, հենց առաջի բառն է գաղտնաբառը, բաց թողեք։ Ես իմ ինչի վրա պատրաստված կարտոֆիլը անմահական է։ Պոլիսի բարբառն է, իսկ բառերն են ուտան։ Ուտան։ Այսինքն ուտանի վրա պատրաստված կարտոֆիլը անմահական է։ Երկրորդ բառը կեղար։ Երրորդ բառը բուրակ։ Եվ չորրորդը չանչանգի։ Եկեք չանչանգի պարենք։ Չանչանգի։ Չանչանգի, չանչանգի։ Ինչի վրա պատրաստված կարտոֆիլը կարող է տենց անմահական լինի։ Ուտանը մի տեսակ իմ կարծիքով տանում է դեպի տենց ժեշտ, պղինձ, չէ, մետաղ ինչ որ։ Մետաղ, հա, մետաղական։ Ուտանը ինչ կապ ունի։ Դե ինչի վրա էլ որ էպես ինձ թվում է տես մի բան չէ, օրինակ փեջի վրա ափսեն կարող է բան տենց։ Բուրակ, բուրել։ Դե ինչ կապ ունի բուրելու վրա պատրաստված կարտոֆիլը։ Բուրավետ կարտոշկա։ Չէ, այդ նախադասությունը էդի չի, ինչի վրա։ Ինչի վրա։ Բուրավի վրա։ Չան, չան։ Լավ, ես գիտեմ։ Նայ, կեղար, հա։ Կեղար։ Չանչանակ։ Չանչանգին էլ կարա լինի, չանչանգին էլ կարող է այն ղազանը լինի։ Չանի բանը։ Ղազանը։ Հա, էլի ժեշտ, դյունգ։ Ամեն դեպքում բան է, չէ՞։ Մենք հիմա արմատներով ենք գնում, բայց ես պետք է ասեմ, որ շատ հնարավոր է չբռնենք մենք այդ գծով, եթե տես մտածենք։ Շատ հնարավոր է եւ նաեւ բռնենք։ Պատրաստված կարտոֆիլը, հա, բայց Բայց տես Մավելը որ ասես չանը, չանչանգ բառն էլ կա, չէ՞, ու չանը, ես ուղղակի զգուշացնում եմ, որ շատ հնարավոր է, որ կարողանա համապատասխանի ճշմարտությանը եւ ուղիղ հակառակը լինի։ Չգիտեմ, միտքս տանում է ուտան, բայց ես չանչանգն եմ, լավ ուտան եմ գրում։ 3-2 հաշիվը, 3-2։ Հա, ուզում ես ասես կկռվեմ ստեղ։ Չէ, մենք երրորդ փուլ ունենք, երրորդ փուլ ունենք։ Ուտան եւ կեղար։ Եւ այսպես։ Չանչանգի նշանակում է շատախոս, չանատալնա։ Չանա, չանա, զերծիր գա։ Ուտան նշանակում է շատակեր։ Ուպս։ Հա։ Կեղար նշանակում է մառան, իսկ բուրակ նշանակում է վառարան։ Է, դե Դու լավ։ գնացել էիր այդտեղ, դու գնացել էիր բուրակ։ Բուրակ Ճիշտ է, դու գնացել ես ու բուրում, չգիտես։ բուրել Բուրալի բառի վրա վրա է, գնացիր, բայց բայց բուրանը պորսի բարբառով վառարանն է, հաշիվը դեռ մնում է Մնաց, ես հաղթեցի, 3-2 եւ մենք գնում ենք երրորդ փուլ, որտեղ արդեն մեր մասնակիցները շատ հետաքրքիր փուլ են անցկացնելու։ Երրորդ փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը եւ հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ Եվ այսպես։ Էգուց Որ բարբառն է։ Էգուց արդեն որտեղից է լեննական է։ ծագումնաբանությունը։ Էգուցը ձեր լեզուն չի։ Վայոց ձորի Վայոց ձոր։ կողմերը։ Էգուց։ Էգուցը արդեն շատ լավ է։ Էգուց, այսի Էգուց։ ճոկեցինք։ Լպքուն, Լպքուն, լպգուն, լպգուն, Վայ լպգուն, Աստված։ լպգուն, լպգուն։ լպգուն։ Այդ խնդրում եմ չխառնեք այն բանի հետ։ Ահա։ Այն Հələ չենք ասացել։ Ճակնդեղի, հա։ Ճակնդեղի հետ Հա, կա вообще Կլեմբոզը կա։ չի։ Բայց չէ, կա, Կարող է լինի։ ինչ որ, հա։ Լավ, մի հուշի։ Շեղում է, շեղում է։ Ես Կա, Կա, Կ Ա։ կա։ Էգուց լպգուն կա։ Այսքանն է։ Էգուց լպգուն կա։ Ահա։ Ֆուտբոլ։ Ֆուտբոլ։ Չէի հավատում։ որ- Կամ ֆուտբոլ կա։ Կան կարակ բերեք Էս իրիկունն է, Լպգունը էգու, իրիկուն վաղը իրիկուն կլինի։ ֆուտբոլ կա։ Էգուցը Հա։ վաղն է հաստատ։ Չէ՞։ Լպգունը, հա, իրիկուն։ Չէ, ասում եմ։ Բայց լպգուն ինչ Շո, էր վերջ դա։ Խաղանք նախադասությունը։ պդի։ Հա, խաղանք Խաղանք պդի։ պդի։ Բայց վայոց ձոր, Դե, ոնց որ Շիրակ Ինչ որ է։ ուրիշ տեղ է Դե ես տանում։ Շիրակի ձևով Խաղանք պդի Խաղանք պդի։ Մենակ այդ բառը չգիտեինք։ ու վերջ։ Չէ, մենակ այդ մի բառն է։ Էդի ա որ դե Վերջ ասել է բառն է։ մաքսիմալ Վերջ ստացվում։ նախադասությունը։ Վերջ, այո։ Իրգուն։ Դե իրիկունը չի ասում։ Էգուց իրիկուն ֆուտբոլ ոնց կարա լինի։ Իրգվանով ֆուտբոլ Իրգունվա խաղա։ ֆուտբոլ չի լինի։ Էգուց, Չէ, լավ էլ չեմ հուշի։ էգուցը վաղն է, կա ֆուտբոլ խաղանք պդի, պիտի խաղանք։ Էգուց երևի ինչ որ ազատ օր կա, ֆուտբոլ խաղանք պդի կամ հարմար օր կա, կամ պարապ ենք, մոտավորապես կարող սխալ եմ լինում, դու էլ աշխատի, քո խաղն է։ Ես ամբողջ նախադասությունը կաշխատեմ, դու ես մի բառի վրա։ Ես Դու ով չի աշխատի, ինքը տեղ։ Լպգուն։ Բայց գիտես, ես լսել եմ սա միտեղ, բայց չեմ Դե հիշում։ լսել ես, Իրիկուն պետք է օր շոկն է։ պրոստը։ Չեմ, լուրջ չեմ հիշում։ Իրիկուն չի։ Իրիկուն։ Արդեն տրամաբանորեն Բայց տրամաբանորեն իրիկունը չի իրիկունը պիտի ֆուտբոլ լինի։ չեն խաղա, հա, Պիտի զուտ ստադիոն այդ պիտի լինի, պահը։ որ լույսերը վառենք։ Մեր թաղում ուր է, մեր թաղի փողոցները լուսավորված չի ու մնաց։ Էգուց ինչ։ Բայց մեր գյուղը, բանը, մինչև առավոտ լուսադեմ լուսավորած է։ Այսինքն գյուղը։ կարան խաղալ։ Սպանիայից Գյուղապետի անունը ասեմ այդ որ լուսավոր, հենց մի։ 12-ից հետո պիտի անջատեք։ Էգուց լպգուն կա։ Լպգուն պիտի։ Լպգուն։ Աստված ջան։ Դա Մի ժամանակ րոպե, կայից հետո ստորակետ, ա։ Կարա Էդ ես չգիտեմ։ Լպգուն կա, թե էգուց լպգուն։ Ֆուտբոլ խաղա։ Ինչ որ բան ասցի Բամել կա։ ասեց կարա տեղերը Կան փոխես։ կարա Հələ մի հատ տարբեր դու ասա։ Կան կարա վերջում է։ Հələ դե ասա, էփուց։ Չէ, էլ չեմ օգնել։ Ես եմ ասում, նայ, ինքը ասես կարաս տեղերը Ուրեմն ստեղ փոխես։ ստորակետ է, Նայ, կարաս էգուց տեղերը փոխես, լպգուն։ էգուց լպգուն ֆուտբոլ կա, խաղանք պդի։ Այտենց էլ Հա, կարա։ բայց Դե այտենց խաղանք լպգուն, ֆուտբոլ կա։ Սաղ տեղերով էլ Սաղ փոխես։ խառնում ասա։ Ուրիշ տեղ կտանի, եթե ասի էգուց լպգուն կա, ֆուտբոլ խաղանք Ինձ պդի։ թվում է ոնց էլ փոխես, Չէ, ոնց Միտքը չի փոխ։ միտքը չի փոխվի։ Ստեղ հենց այդ բառն է, լպգուն։ ինչ Ճակնդեղի կլինի։ պես էս կայուն ինքը։ Ասա լավ։ Չէ։ Էգուց լպգուն կա, խաղանք պդի ֆուտբոլ։ Լպգուն կա։ Դու չես ճիշտ կարդա նախադասությունը։ Ճիշտ որ կարդամ կհասկնաս։ Դե բասա։ Իմ նպատակը քեզի կրելն է։ Չես կրելու, ասա հələ։ Էգուց լպգուն կա, ֆուտբոլ կա, ճակնդեղ կա, կապ չունի։ Դու պիտի լպգունը հասկնաս։ Էգուց լպգուն կա, ֆուտբոլ խաղանք Էգուց պդի։ հավես կա, հա, խաղանք էգուց։ Էգուց Էգուց հավես կա։ Չէ, էգուց ինչ կարա հավես, էգուց լպգուն կա։ 3 Ֆուտբոլ 2 խաղանք էր պիտի։ հաշիվը, Հա։ եթե մենք պարտվում ենք, այնտեղ էլ նմա 6, այս կողմը 3։ Սպասի, էգուց լպգուն կա։ Ֆուտբոլ խաղանք պիտի։ Շուտ էր, հա։ Շուտ է։ Йո, Գնաց ժամանակը։ Դե լավ, առիթ։ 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 Վաղ առիթ կա, ֆուտբոլ պիտի խաղանք։ Չէ։ Կամ էլ Իրականում Ձեր ճիշտ պատասխանը։ Իրականում ես ձեզ շեղեցի Լավ արեցի։ շատ պրոֆեսիոնալ կերպով, որովհետև դուք ունեիք ճիշտ պատասխանը։ իրիկունն է։ Այո։ Ի, բայց ասեցի։ Ասել ենք էդի որպես բայց- պատասխան։ Հենց Դրանք սկզբից ասեցի։ հազար բան եք ասել։ Հենց առաջինը Մենք իրիկուն առաջին ասեցիք, իրիկուն դու ենք ասես ասել, չէ։ ու դաժե իրիկուն, ոչ թե իրգուն։ Չէ, ջիգար։ Հա։ Ի, մենք Դու 1, լիքը 2, հազար- 3, 4 կամերա մեզ Հազար եկա։ իրիկուն ենք Բայց ես ասել։ շեղեցի վերջ։ Լավ։ Չէ, չէ, իրիկ, չէ, չեղավ, Ձեր մամա։ խղճի վրա։ Մենք կրել ենք։ Թող մնա ձեր Լավ, խղճի։ արի, մենք եթե կրել ես ենք։ հիմա իմինով կրեմ քեզ, Իմինավոյ։ ուրեմն այս հաղթանակը տենց ընկերական։ Այսինքն եղավ 7-2 հաշիվը։ Մավ Մենք ջան, կրել ենք։ ասենք, տենց Մենք առաջինը իրիկուն Գոնե ասեցինք, դու ասեցիր չէ, շեղեցիր, հետո Իրիկունով ա գնացինք ֆուտբոլ ուրիշ բաների խաղում։ Ես վրա։ ասացի իրիկունով ֆուտբոլ օրինակ։ Օրինակ ես իրիկունով։ Տակոն խոմարի։ 7-2, այսինքն եթե մենք հիմա կրենք, էլ մեկը պարտված ենք։ Դե ուրեմն Բայց պետք է խաղանք։ պիտի խաղանք։ Պիտի խաղանք։ Բան ես, Մի րոպե, բայց- սովորենք, էլի։ Ես քեզ այնքան հեշտ բան էի ընտրել։ Հիմա եթե քննարկման ժամանակ ճիշտ բառը հենց հնչեցնենք, դու պիտի ասես ճիշտը։ Հա, դե ես չեմ Հա, կանոնները ես հասկանում։ չգիտեի կան։ Գնացինք։ Ծագումնաբանությունը։ Իմը շատ հեշտ է, որովհետև ես ուրիշ հերոսի անուն չգիտեմ, այն որ ասում են, հաստատ գիտես։ Կուզիմ երգն է Կաթիլի, միտքը հաստատ գիտես, համ շենահայերենով է։ Չեմ լսել ես։ Շատ ուրախ եմ։ Գրի։ Թաքի դուն փերևաձա։ Հա, լավ, 13-0։ Միանգամից ես Ես համաձայն։ ուղղակի նենց եմ արել, առաջի տողը չեմ վերցրել, որտեվ այդ հաստատ կիմանաս էլի։ Բայց Նույնիսկ եթե չեն կարող գրենք, սենց ասեն։ Դե գրի, փակի դում փերե, Ինչի՞։ փակի դում փերևաձա, Ինչ եմ էմենդե փերևաձա։ Ագա կերտալ չի թակի դում փերևաձա։ Սենց ասեմ։ Ահա, հուշեցի զուտ առաջի տողով, թե չէ չէի գրել, տես։ Մի հատ է հուշե։ Ագա երթալ չի, թակի դում փերևաձա, իսա ինչպես աշխարա, էմեն դախ խարևաձա։ Մամել համաձայն ես 11 11-0։ Իսա Երկուսը թողում եմ։ ինչպես Չգիտեմ ես։ աշխարա։ Չգիտենք, բայց ուզում ենք լսենք։ Լուրջ եք ասում։ Հա, չէ, Բայց հենց առաջի տողը որ ասեիք, ավելի հետաքրքիր։ Արանք բան, ChatGPT-ին հարց։ Թակի դու բերե։ Չէ, թակի դում փերևաձա Իսկություն նշանակում է ինտելեկտը։ կարծում եմ խավարել է, էմեն դախ խարևաձան էլ ամենտեղ խառնված ա։ Էս ով է երգել։ Մուգունիկի բուը։ Շատ լավն է, շատ լավն է, այս իմ Բայց սիրած ով է, երգն է, լավ Կաթիլ խումբ է։ բենդն է։ Շատ։ Այո, Երգը շատ Կաթիլ սիրուն բենդն է ու երգը Շատ ոչ։ սիրուն երգ է։ Կաթիլը, հա, լավն է։ Եղեք ջան, ապրեք։ Ապրեք, Ապրես։ ճիշտ է, տենց Ես եկել էի տարօրինակ պարտվելու բանով, հաշիվ չէ՞։ ունեցանք։ Դե պարտվողները միշտ տենց, հաղթողները միշտ տենց են անում։ Այն որ գրիմի չմտած, ասում է, դուք ինձ այսօր կրելու եք։ Հա, ճիշտ է։ 13-ով 2, ես չեմ հիշում սենց հաշիվներ Ջոխ մոտ։ ջոխիչ։ 11-2 հաշվով ավարտվեց մեր այսօրվա շատ խնդալու կլմբոս խաղը, որի համար շնորհակալություն մեր Կլմբոզավարի Սյուզիկին։ կրեց։ Այդտեղ դու Շատ շատ լավ էր, ապրեք, Այ։ խնդացինք, ուրախացանք, Այ, ինչ-որ ապրի, բառեր սովորեցինք, ծանոթացանք եւ ես մեր գործընկերոջ կողմից, Մաչանենց տան կողմից ուզում եմ հաղթողին տալ այս ծրարը, երկու հոգու համար կարող եք գնալ Մաչանենց տուն, լավ ժամանակ կանցնեք, Ես կտանեմ։ կավագործության դասընթացներ, գինիների համտեսում, մի խոսքով լավ էքսկուրսիա, ձեզ լավ օր ենք մաղթում այնտեղ ու ընդհանրապես ես սիրում եմ, որ դուք միշտ ժպտում եք, որովհետև ես ձեզ սիրում եմ։ Մենք կհանդիպենք, ես չգիտեմ երբ, պակա, դե ասում եմ պակա, հաջող։